Այս անցած ժամանակահատվածում մենք արեցինք բազմաթիվ քայլեր, որոնք ապացուցեցին, որ մենք պատրաստ էինք այդ տիտղոսը կրելուն։ Ապրիլի 22-ին մենք պաշտոնապես ստանձնելու ենք տիտղոսը Բուենոս Այրեսից, որը 2011 թվականի գրքի համաշխարհային մայրաքաղաքն էր։ Եվ դա լինելու է մեր միջոցառումների, մեր տոնակատարությունների կիզակետը։ 2012 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում Հայաստանը առաջադարձել 4 սահմանակալ կարգում եւ Շիրակացու ոպենանվեստով Մաշտոցի գրատպության 500 ամյակը, ինչպես նաև Սարդովա 300 ամյակը զուգահեռ գնում են հիմնական Երևանը դեպի համաշխարհային հայրենական ծրագիր։